գիտեք, մեր հասարակության մոտ իմ համար ինչ չեմ ուզում որակ ասել, որովհետև սա ինչ որ երևի ժամանակա որ երևույթ է, ինչ որ երկու գործոն բացահայտվեց, ինչ իմ համար բացահայտում էր, ես չէի մտածում, թե մենք կարող ենք այդքան հանդուրժողական լինել ստի նկատմամբ, սա մեկ, և կարող ենք այդքան հանդուրժողական լինել ոչ պրոֆեսիոնալիզմի նկատմամբ. Ինչ որ դուք ասում եք, դա եթե այս նույն հանդուրժողականությունը մնա այս երկու երևույթի նկատմամբ, մեր հասարակությունը երբեք չի առաջանալու. Իրականում նայեք, այս մի թեթև ակնարկ արդեն ունեցա, այդպիսի ելույթ չի ունեցել երկրի առաջի դեմքը, որից հետո 15 րոպեից հետո չպարզի, որ էլի խաբեց, էլի խաբեց, էլի խաբեց. Եվ էլի շարունակում է ունենալ բավական մեծ քանակի համակերներ. Սա նորմալ չի. Պաշտոնյայի կողմից սուտ ասելը, այս մի անգամ չեմ հիշում, մինտե առաջարկեցի, ուղղակի պետք է քրեորեն պարտժելի կարգ դարձնել. Առնվազն օրենս գրքում պետք է մի բան մտցնել, որ պաշտոնյան, ասենց by default, որ ասում են, օրենքի ուժով, եթե ապացուցվում է, որ ինքը ստել է, ինքը կորցնում է պաշտոնը, և օրինակ 5 տարի իրավունքից զբաղեցնել որևէ պետական պաշտոն. Այդպիսի խիստ մեթոդները պետք կիրառել այս բանից ազատվելու համար, ձեր ազատվելու համար. Որտեղ մի հասարակությունում, եթե դու կարող ես աջ ու ձախ ստել, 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 և դա դառնա մեր կենցաղի մի մաս, իսկ առաջի դեմքը պետք է օրինակ ծառայի, եթե բոլոր երկրներում է այդպես, առաջի դեմքը մի քիչ սպորտային է, սա երկիրը մի քիչ ավելի շատ սպորտով է սկսում զբաղվել, ասենց Ռուսաստանի նախագահն սա դաուկշել, սա խոսում են դաուկշել, օրինակ իմ պարագա ասենց սպորտի այն ժամանակ սպորտը լուրջ զարգացում ապրեց. Սա բնական բան է, դու այսպես ռալիվայա մոդել, այսպես կոչեցյալ, սկսում է աշխատել. Հիմա եթե այդ ռալիվայա մոդելը ստուղ է, ստասանությունն է, հիմա լո հասարակության մեջ այդ սուտ ասելը, ստելը դառնում է ինչ-որ մի սովորական բան, դե ինչ է եղել, ինչ-որ այլի, այնպես չպիտի լինի։ Եվ երկրորդը ոչ պրոֆեսիոնալիզմի այդ նկատմամբ հանդուրժողականությունը. Շշմելու բան ուղղակի, մարդ են նշանակում նախարար, որը կյանքում 3 մարդ ղեկավարած չկա։ Եվ դու չես տեսնում, որ ինչ-որ ընդվզում կա հանրության կողմից, դա նորմալ չի։ Եվ մարդու կենսագրությունը տեղավորվում է 3 էջում, դպրոց ավարտեց, ինչ-որ ինստիտուտ ավարտվեց, վերջ, էլ չկա, բան չկա գրելու, այդ մարդը աշխատանքային գրքուկ էլ չուներ, որտեղ ոչ մինտե չի էլ աշխատել։ Եվ հանկարծ հայտում են նախարար, հետո այդ մի քանի ոլորտ էլ միացնում են, և մի 6-7 ոլորտի բանը պատասխանատու մարդ է դառնում, արդյունքը սա է լինելու, ինչ եք ուզում, արդյունքը դառնալով այդ բանը, ռուսերեն բարկա, невежественный, հայերեն ճիշտ բառը ո՞րն է, չէ, невежественный մի քիչ ուրիշ է, այդ տգիտության ինչ-որ ծայրայեղ մի աստիճանն է, էլի, ինչ-որ, և մենք չենք կարող մեր հանրությունը առողջացնել, եթե այս որակները չփոխենք։Եթե հետարքիր բան կատարվեց երկրում, այդ նորմալ երևույթ չի, երբ քրեական գործով մարդիկ սկսում են հպարտանալ, իրոք նորմալ չի, այսպես չպետք է լինի, և երբ որ երկրում գյուղապետ չկա, որի վրա մի 2-3 քրեական գործ չհարուցված չլինի, քաղաքապետ կա, որի վրա 28 քրեական գործ, և այդ քրեական գործը հարուցելուց հետո կան դեպքեր, երբ մոտ 2 տարի որևէ քնչական գործողություն չի արվում, պատկերացնում եք, քրեական գործը հարուցվում է, ասենց թողած,
Երբ որ ինչ որ պետք է այդ գյուղապետին ինչ որ բան հասկացնել, մի անգամից ասում են, դե հիշում ես քրական գործ կար։ Սա նորմալ չի, երբ նույնիսկ օրինապաշտ քաղաքացին ինչ որ ժամանակի մեջ այնպես է հարմարվում այդ քրական գործին, որ սկսում է այլ կերպ նայել։ Քրական գործը էլ հիմա ինչ է եղել։ Իրոք շատ վատ բան է, եւ մենք այս իշխանության հրաժեշտ տալուց հետո պետք է անենք ամեն ինչ, որ վերադառնա մեր երկրում այն վերաբերմունքը, որ լավ չի քրեական գործի տակ լինել։ Հիմա ինչ անեմ, ինձ Աբու Ալա Մարի տեղ բան անեմ։ Ինքներ էլ նեղաց։ Ինքներ էլ նեղացած աշխարից, ամեն ինչից, հենց գնամ անապատ և ալևալ։ Հանապես սեպական ժողովրդից նեղանալ երևի ամենից անշնորհակալ գործն է, և հակառակը պետք է փորձես հասկանալ, թե ինչու այդպես եղավ, և ամեն ինչում ընդհանրապես, եթե ինչ-որ պրոբլեմի հետ առնչվել ես, առաջերտին դու քեզ հարց տուր։ Ես ինչ սխալ եմ ես թույլ տվել։ Միգուցե այդ ամենի մեջ նաև քո մեղքի ինչ-որ չափաբաժինը կա։ Ոչ, հետո եթե նեղացած լինեի, հիմա ինչ եմ անում, գալիս եմ հետ իշխանության, որ վրեժս լուծեմ ժողովրդից, թե ինչ։ Հակառակը, գալով ենք ժողովրդի և խնդիրները լուծենք, և կենսամակարդակը բարձրացնենք, և եթե դուք ձեր վրա դա զգացել եք, անել ամեն ինչ, որ նաև նոր սերունդը ևս կյանքի որակի բարելավում իր վրա զգա։ Իսկ ես չեմ կասկացում, որ Հայաստանի հնարավորությունները այդ տեսանկյունից մեծ են։ Մենք մի յուրահատկություն ունենք, գիտեք, մենք եթե ինքներս չփչացնենք, մեզ իսկապես Հայաստանի վնաստալը այդքան էլ հեշտ չի, եթե մենք ինքներս ամեն ինչ չփչացնենք։ Այս ինչ կատարվեց, ասենց արեստացին սեփական ձեռքով սեփական ժողովրդին վնաս հասցնելու երևույթ։ Ինձ զարմացրեց մեկ բան, թե մենք կենցաղում բավական ասենց ճուկուն ենց այդ ասում են շուստրի ժողովուրդ ենք, ոնց խափվեցիք էս ամենով, սա իմ համար միջև այսօր ինչու հանելուկ է։ Բայց երբ ուսումնասիրում ես այլ ժողովուրդների պատմությունը, գրեթե բոլոր ժողովուրդների մոտ նման մի պահ եղել է ինչ-որ, և սրանից մենք պետք է դասեր քաղենք, բայց սա է։ Գիտեք, ընտրությունները շատ կոնկրետ տեխնոլոգիա է, և կարծում եմ այստեղ ինձ առանձնապես շատ բան հորինելու չկա։ Ընտրությունները նշանակում է հսկայածավալ կարողջական աշխատանք, նշանակում է իրավական հատվածը դա հանձնաժողովների ձևավորում, մասնակցությունը այդ հանձնաժողովների, մի մեծ բանակ պետք է ունենալ վստահված անձանց, որոնք պինդեն, որոնք ընտրական տեղամասերում կարողանալու են պայքարել այդ ձայների համար, և պետք է ունենանք նաև մի մեծ բանակ, որը կերաշխավորի, որ այդ ձայները չեն փորձելու մեզանից գողանալ։ Ըստ էության, ասենց ապագա շտաբը գրեթե արդեն ձևավորված է, աշխատանքները գնում են, և անպայման ներգրավվածության մոդելները և ներգրավվածության հնարավորություն բոլորդ ունենալու եք, առաջարկվելու են տարբեր ուղություններ, և ըստ և ցանկության, և ըստ պատրաստականության աստիճանի, ինչքան ժամանակ պատրաստ եք դրան տրամադրել, ամեն մեկը ձեր տերը գտնելու եք անկասկած։ Հիմա
նույնիսկ ոչ թե հիմա, մոտարապես մոտ 2 շաբաթ մենք մշակում էինք այս ամենը եւ հարցում եմ մոտակա 1 շաբաթվա ընթացքում, 10 օրվա ընթացքում ձեր հետ նաեւ աշխատանք կկատարվի ներգրավվածություն ապահովելու համար։ Ընտրությունները թեթև չեն լինելու եւ հսկայածավալ կրկնեմ քարոշչական աշխատանքի անհրաժեշտություն լինելու է։ Հասկանում եմ, որ փողոցային պայքարի մեջ ենք մասնագիտացել, կարծում եմ նաև նման պայքարի կարիք հավանաբար լինելու են։ Հուսով եմ, որ հրաժարականից հետո նաև մեր իրավապահ համակարգը ավելի զուսպ իրեն կպահի, հասկանալով, որ այս մարդը վերընտրվելու շանսեր չունի։ Իշխանությունը պետք է իմանա, որ յուրաքանչյուր քայլ ընտրությունները կեղծելու համար այնպիսի մի արձագանք է ստանալու, որի տակից ինքը դուրս չի գալու։ Եվ այդ արձագանքը պետք է լինի ագրեսիվ, վճռական, և իմիջիալոց այդ մոտեցումը, եթե դա հանրային սենց պահանջի ձևով ձևավորված լինի, ոչ մի իշխանություն երբեք այդ քայլին չի գնա, ռիսկը չի անի, հասկանալով, թե ինչ հետևանքները ունենալու։ Ես չեմ կարծում, որ իրենք այսօր բավարար ռեսուրս ունեն նման կարգի քայլերի գնալու համար։ Հենց մի անգամից հարցը պետք է լուծել այլ ճանապարհով։ Կրկնում եմ, ձեզանից է կախված։ Ներկաների մոտ ես կառաջարկեի ձեր բարձրացնել նրանք, ովքեր այս մթնոլորտից մտածել են, թե կուզմի վարդյան արտագաղթել։ Նայ, տեսնում եք։ Տեսնում եք, ուրեմն խնդիրը այ մթնոլորտի մեջ է, որը երկրում կա, եւ արտագաղթի դեմ պայքարելու լավագույն ձեւ այդ մթնոլորտի փոփոխությունն է։ Եթե մնա ամեն ինչը նույնը, լավ մասնագիտություն ունեցող մարդը, մասնագետը, հետո այս ամենը սրտի մոտ ընդունող մարդիկ դժվար են ստե հարմարվելու, թողնում են գնան։ Եմ միշտ այդպես է լինում, եթե մարդ եթե մինտեղ սենց այդ միջավայրը կոպիտ ասած զզվել է, եթե անընդհատ լարվածությունը, անընդհատ մտահոգությունների մեջ, անընդհատ մտածում է ապագան ոնց է լինելու, ինչ-որ մի չափի հարցականներ կա ամեն մարդու մոտ, եթե այդ հարցականների թիվը մի չափ կա դրանից ավելանում է, մարդ ուզում է ուղղակի տեղը փոխի։ Սա բնական ինքը փախնում է այդ անորոշություններից։ Այսօր անորոշությունները չափից դուրս շատ են Հայաստանում։ Ուրեմն այս մթնոլորտի փոփոխությունն է, եւ այդ մթնոլորտի փոփոխությունը հնարավոր չի, եթե իշխանապողություն երկրում տեղի չունենա։ Ուղղակի հնարավոր չի։ Ուրեմն ձեր հարցի պատասխանը սա է՝ փոխել իշխանությունը, փոխել մթնոլորտը, հավատ ներշնչել մեր ժողովրդին։ Եթե Հայաստանը չդարձնենք այս տարածաշրջանի ամենից կազմակերպած, ամենից մոդեռնիզացված ժամանակակից երկիրը, մենք Արցախի արդյունքը աջակցություն չենք ունենալ։ Հենց քո բանակցային դիրքերը, քո նկատմամբ հարգանքը, վերջը քեզ որպես պարտնյոր քո վրա նայելը կապված է, թե դու քեզանից ինչ ես ներկայացնում։ Կյանքում էլ այդպես։ Նույնիսկ ազնական հարաբերություններում, փողոցում, կոլեկտիվում, միշտ այդպես է։ Հիմա մենք ուզում ենք սենց թուլացած, սենց կզացած, ինչ-որ չոքած վիճակում սենց բան ենք անում, նայում եք, ասում եք, մեզ չեք հարգում, չեք հարգում, չեք պիտի հարգեն քեզ։ Մի հատ հասկանանք, էլի պիտի քեզ հարգեն։ Հենց այդ հարգանքի վերադարձը, ազդեցության վերադարձի
միակ ճանապարհը այս տարածաշրջանում ամենից զոր զարգացած հզոր որ ասում ենք ոչ թե միայն այսպես տանկերի քանակով եւ այլեւ այլ թեկուզ դա էլ է պետք այս աշխարհում այս տարածաշրջանում այո դա էլ է պետք բայց առաջի հերթին քո մոդեռնիզացվածության աստիճանից դու ինչքանով ես էֆեկտիվ երկիր ինչքանով ես արդյունավետ ինչքանով ես կազմակերպված Օրինակ այն ժամանակ մեր մոտ Վրաստանից պատվիրակություններ էին գալիս ուսումնասիրելու, թե մենք ոնց ենք բարեփոխումներ իրականացրել գյուղատնտեսության ոլորտում, պետական համակարգի բարեփոխումներում, տարբեր-տարբեր ոլորտներում, համաշխարհային բանկը այստեղ սեմինարներ էր անում, տարբեր երկրներից բերում էր, թե ոնց ենք մեր կադաստրի համակարգը ներդրել եւ մի շարք այլ ուղղություններով։ Հիմա այդ ամենը ոնց որ ցնդեց, չկա։ Վիզներս ծառած ինչ որ միազգ են դարել։ Սենց էլ մի քիչ շարունակի ցեղ են դառնալը։ Դրա համար այն ինչ որ դուք ասում եք, դրա լուծումը այո տեսնում եմ, որ մենք մեր պոտենցիալով, մեր ժողովրդի որակով մենք դա կարող ենք անել։ Որտեւ այս տարածաշրջանում ոնց որ այդ առումով իսկապես հետաքրքիր ենք։ Եվ ես դա տեսնում եմ, ես Վերջը 10 տարի նախագալինելով ես տեսնում եի, որ ասենց բավական լուրջ ներուժ մենք ունենք։ Նոր տեխնոլոգիաների ներդնումը Հայաստանում համոզված եմ շատ ավելի հեշտ է, շատ ավելի ասենց բան է, այսպես կոչված friendly միջավայր է ձևավորվելու, քան Ադրբեջանը։ Այս լիքը բաներ կա, որ մենք շատ ավելի հաջողված կարող ենք լինել։ Լիքը ուղղություններ կա տնտեսության մեջ, որ մենք շատ ավելի էֆեկտիվ, շատ ավելի հաջողված կարող ենք լինել, քան Ադրբեջանը։ Եվ պետք է անենք հիմա եթե ուզում եք լավ ապրեք, փորձենք փոխել ամեն ինչ։